Հետաքրքիր է, մի խոսակցության մեջ Քրիստոս ասեց. «Դուք երկրպագում եք նրան, որին չգիտեք, մենք երկրպագում ենք, որին գիտենք»։ Ու շատ կարևոր է այսօր մենք ճանաչենք Քրիստոսին։ Ճանաչենք ոչ թե պատմություն, ճանաչենք ոչ թե, այլ անձամբ ճանաչենք, իրանից լսենք։ Ու մենք տեսանք սամարացիների կյանքում ինչ տեղի ունեցավ, որ այս կինը գնաց Սամարիա, բոլոր այդ մարդկանց ասեց, որ տեսեք հələ արդյոք ինքը Մեսիան է, որտեւ ինչ որ անում էի, բոլորը ասեց ինձ։ Ու երբ որ եկան, լսեցին իրանք, ասեցին. «Մենք արդեն ոչ թե հավատում ենք, որ դու ասեցիր մեզ, այլ մենք հավատում ենք, որ մենք ինքներս լսեցինք»։ Գիտեք, եթե մարդը Աստծուն ճանաչում է ինչ-որ մեկին լսելով, դա հələ չի ճանաչում ինքը Աստծուն։ Բայց եթե մարդը Աստծուն ճանաչում է Աստված պատմելով, Աստծո հետ հարաբերություն ստեղծելով, սա արդեն ճանաչողություն է իթում։ Ու մենք մի բան գիտենք, որ այն մարդը, որ Աստծուն չի ճանաչում, չի կարող երկինք մտնի։ Աստծո խոսքն է ասում։